Սանամիա Հրայրասատրյանն է 44-օրյա պատերազմի մասնակից։ Այսօր վաղ առավոտյան եկել է զինվորի տուն, վերականգնողական կենտրոն պետք է վերջնական փորձի ու կրիր ձեռքի բիոնիկ պրոթեզը։ Իսկ մինչ այդ ուշադիր լսում է ռուս մասնագետին, հարցեր տալիս, սովորում ճիշտ կիրառել պրոթեզը։ Հարցին հարմարվել ես պրոթեզին, ասում եմ. Չէ, միջև վերջ չէ, դե դեռ սովորում եմ, որովհետև ինքը մի քիչ ոնց որ երկար ժամանակ է պետք էլի, որ դու իրեն լրիվ ամբողջովին տիրապետես, բայց ստացվում է, կամաց-կամաց ստացվում։ Պարզվում է, սկզբում փոքրինչ բարդ է պրոթեզին հրամաններ տալ սովորելը, ինչպես ասում է Հրայրը, կան այսպես ասած հրամանների մի քանի ձևեր և ձեռքի յուրաքանչյուր գործողություն կատարելու համար կա հստակ հրաման, որոնց սովորելը մի քիչ երկար է տևում, բայց արդյունքից գոհ է, չէ՞ որ ընդամենը 3 օր է, ինչ կրում է պրոթեզը։ Վստահ է, նոր պրոթեզին շուտով շատ լավ տիրապետելու է, ասում է, առաջնային նպատակն է, իսկ հետո արդեն մեքենա է վարելու։ Մեքենա վարել գիտեմ, ստացվում է մեկ ձեռքով վարել մեքենա, բայց ոնց որ երկար ժամանակ, որ արդեն սկսում ես վարել, ձեռքը ուզած չուզած ինքը հոգնում է։ Բայց չգիտեմ, երկար ճանապարհ գնալից այս մեկով արդեն լինում է, դու ողեկը զուտ բռնես, աջձախ տանել լինում է, ամբողջովին պատտել ճիշտ է, չի ստացվում, բայց կարող ես հանգիստ բռնես, ոնց որ աչքից տեղափոխվես ձախքից կամ հակառակը։ Էլ ինքը հեշտացնում այլ այդ պրոցեսը ահա որ տիպի։ Ու մինչ նոր պրոթեզով մեքենա վարել սովորելը, նախ պետք է զինվորի տան կինեզիոթերապիստ Սոս Պետրոսյանի հետ շաշկի խաղալ։ Դե պարզ է, այս պայքարում հաղթեց Հրայրը, իսկ Սոսի համար դա միայն ուրախալի է, չէ՞ որ դա նաև իր հաղթանակն է։ Պետրոսյանը նշեց, որ տղաներից շատերի հետ ընկերացել են, իսկ կատակներն ու ժպիտները իրենց աշխատանքի մի մասն են, և դա ունի իր բացատրությունը։ Ավելի անմիջական է դարձնում պրոցեսը, ավելի մասնագիտականի հետ զուգահեռ նաև ընկերական շփում է ստեղծում, որը հենց պացիենտի հետ տարվող աշխատանքի մեջ շատ է օգնում։ Այսինքն 4 մասնագիտական չի պրոցեսը գնում, էլի։ Գնում է ավելի շատ ընկերական, ավելի շատ անմիջական ձևով, դա էլ հենց օգնում է, որովհետև շատ դեպքերում պացիենտները այդպես լինում է, որ հոգեբանական ճնշված վիճակում են լինում։ Այդ պարագայում արդեն միացնում ես ընկերական ռեժիմը, այսպես ասած, էլի, որ կարողանաս որպես ընկեր իրեն խորհուրդ տաս, այդ ընկճվածությունից դուրս գա ու կենտրոնանա մարզումներին, կենտրոնանա իր ապագայի առողջական վիճակի վրա։ Մի քանի օր է, ինչ զինվորի տանը սկսվել է տղաների վերիվերջույթների պրոթեզավորումը, իսկ պրոթեզներին մեծապես հեշտությամբ են հարմարվում։ Հա, իհարկե, բավական հեշտությամբ, որովհետև մենք մինչ այդ ունեինք նախապրոթեզավորման փուլ, որը որ մարզումային, հա, Վիրտուլիմ սարքավորումով մենք մարզել ենք բավական երկար ժամանակ, մոտ ամեն պացիենտին 3 շաբաթ, 4 շաբաթ, այսպես էլի։ Եվ այդ մարզումների հետևանքով հիմա ունենք այն, ինչ ունենք, այսինքն ունենք 2 օրում հարմարվող պացիենտ, կամ ասենք 1 օրում հարմարվող պացիենտ, հա, դա շատ կարևոր է։ Այսինքն հիվանդ ունենք, ովքեր մեր տղաներից մեկ կար, որ կոսմետիկ պրոթեզով էր, այսինքն անշարժ, բայց ինքը եւս 1 օրում, 2 օրում կարողացավ հարմարվել, որովհետեւ նախ երիտասարդ են, նախ ունեն իրենց ձեռքերը մկանային շարժումների հիշողություն, այսինքն ոնց եմ ես բաժակը վերցրել, ոնց եմ ես գդալը վերցրել, ոնց եմ ես ակնվել եւ այլն։ Այդ մկանային հիշողությունն է ստիպում, որ իրեն կարողանան շատ արագ ադապտացվեն, շատ արագ պրոթեզին իրենցով անեն, ասենք ասած, հա։ Իսկ արդյունքից գոհ են ինչպես զինվորի տան աշխատակիցներն, այնպես էլ պատերազմի մասնակից տղաները, չէ՞ որ այստեղից դուրս գալով նրանցից յուրաքանչյուրը գնում է իր երազանքի հետևից։ Լուսինե Մարտոյան, Հովհաննես Իշխանյան, Մեդիա լրատվական։